Մշակում ենք խաղող, մեր խաղողը պիտի հանձնենք զավոդները, հիմի ոչ մի զավոդ ուրեմն համարյա բաց չկա, բացի Դավալույի խաղողի զավոդից։ Մենք զավոդի տնօրինության հետ ճշտամություն չունենք։ Ճշտամություն ունենա, որ ամսի 3-ին մեզի հերթ են նշանակել օրինական, որպեսզի 3-ին եւ 4-ին ինձ անձամբ շատ մարդկանց էլ ինձ անձամբ 3-ին տվածա օր, որպեսզի խաղողը քաղենք, հանձնենք։ Ունեն պայմանագիր օրինական իրանց կողմից մինչև ամսի 23 թիվը։ Ամսի 3-ին 12-ին մենք քաղել ենք, խաղողը տարել ենք զավոտ, կանգնել ենք մինչև ամսի 6-ը։ Այդ խաղը թթվելա։ Էդի մեր մեղքով չի։ Միրոպե։ Արևը, արևը 4 օր իմ գլխին էլ, եթե արևը խփի, կբժշկեմ, կընկնեմ։ Խաղը թթվելա։ Էդի մեր մեղքով չի։ Եթե առաջի օրը կամ երկրորդ օրը մեր խաղը ընդուներ, այսպեսի խնդիր չէր առաջանա։ Ինչի՞ չընդունեց այս նախատեսը։ Չընդունեց, որովհետև հերթը, միրոպե, հերթը այնքան շատ էր, չափից ավել շատ էր։ 3-ին եւ 4-ին ընդամենը զավուդի տրակտորներն ու զիլերը գնացել են ընդամենը։ Ընդամենը գնացել են 8 մետր։ Մի հատ, միրոպե, մի հատ մեքենայի ընդամենը 2 օր ոչ մի քայլ չի արվել։ Իրանք ինչքան էլ շողոքորթեն ձեզ, մարսպետին եւ այլն, եւ այլն, ժողովրդին չեն կարա շողոքորթեն։ Էսի խապկան կա։ Ժողովուրդ ջան, եկավ ամսի 6-ին, ներողություն, էս եկավ ամսի 6-ը, 6 օրը շատ արագ աշխատելա։ Շատ։ Մենք շնորհակալ ենք Զավուդից, որ էսի գոնե մնացելա։ Բայց ամենան դեպս 6 օրը եկավ մեր հերթը, շատ արագ գնա, շատ ուրախացանք։ Հասա Զավուդի դուռը, Սետրակ Սարգսյանը ինձ հարցրեց. Պայմանագիր ունես։ Սետրակ Սարգսյանը արդեն գինու գործարանի տնօրեն։ Այո։ Ասեցի ունեմ, ոնց որ մենք ենք մեր սարենի մեջ, ասում է, այս բանը ունեք, ասում է, հա, նույնն էլ ես ասեցի ունեմ։ Հանեցի պայմանագիրը, ցույց տվեցի։ Հա։ Մի դամենը մեքենա էր, մի միավոր էր մնում, որ մտնենք ներս։ Մտանք ներս, հասանք Սիրուն այդ չանին, չանեն ասում, որպեսզի դատարկեն։ Ինքը ախորեց վերևն էր։ Այսինքն նայում են մարդիկ։ Բարձրեց ուրեմն, հենա իրանց էլևատորով բարձրացնում են։ Բարձին կեսը թափամ, ընկնավորի պես Սետրակ ուրեմն Սարգսյանը ընկնավորվեց։ Ասին ես էլ կընկնավորվեի, բնական է։ Եթե իրականում իմ խաղը նեխած լիներ, բայց իմ խաղը նեխած չէր, թթված է եղել։ Իրանց պատճառով։ Ես բան չունեմ ասելու, 960 կիլո փող հաշվեցին, տվեցին։ Ասի ես չեմ ուզում էդի, ասես չէ, կանգնի, տարբերությունը գրեցին։ Ասի բա չեք ընդունելու, բա չէ, վեկալ ուր ուզում ես ցար։ Մարսպետարանը դրան մոտը կանգնած էր։ Մենք մոտավորապես մի 100 մետր Իրանից հեռու էինք։ Զգացինք, որ մարսպետը մեքենայով պիտի գնա։ Մենք ելանք շոշը փակեցինք։ Ինչ ճիշտն է, ճիշտն է։ Մենք փակեցինք, մարսպետը հելավ, ասեց, ես գնում եմ Դավալու ավտոյի դեմը։ Մարսպետը հելավ մեզ, ասեց, ես Դավալու գնում եմ ձեր գործով։ Հետո ինձ ասեց, այն թթված խաղողի համար եմ գնում, այսինքն իմ լավ է դի։ Ինձ ասեց լրագրողներին, դու ես զանգարի, ասի, հա, ես հանցանք եմ գործե, որ ամսի 3-ին ինձ օր ես տվե ու իմ խաղողը 6-ին թթվելա։ Իմ մեղքը որն է, ասեք, խփեք ինձ, սպանեք։ Ես մի րոպե, մարսպետին ասում եմ, մարսպետն էլ առաջի ծոգտում, ասում է, բանը, առիթավորվում ես, որ պատերազմա։ Ասի, ես խաղողը թող ընդունի, ես ուղարկեմ զինվորին գումարը, 400,000 փողը, հաշվենք չունեմ էսի։ Հիմա ինչ կներ, ես իրանց ասեցի, էժան ընդունեք, էժան։ Հիմա 60 դրամ, մի րոպե։ Առիթավորվում ես պատերազմա, որն է, ինչի իրանց կարելի էր առիթավորվել, ցույց տալ, նկարել, գալ ղեկավարության, կառավարության գլուխ գալ։ Հիմա մեզի չի կարելի, հա։ Զավոդի դռան դեմ խոսակցություն անում, հելնում է գժվում, զավոդի դուռը փակում, ասում է, ելեք չեմ ընդունում։ Այս սրիկաները, այդ սրիկաները, այդ Դավալույի զավոդի։ Հելան մարսպետարան ժողովարեցին, հելան ասին Այգևանը 155 է տալի, մենք 165 ենք տալի, 10 դրամ ավել ենք տալի։ Ժողովուրդ ջան, սաղդ կբերեք մեր մոր, մի մարտի պես մենք ընդունենք։ Հիմա այս սրիկաները Բերածորվանից խաղողը որ տանում են, Բերածորվանից այս էլ հերթ են արել միջև զոտ։ Ժողովրդին այսպես գցել են տուփիկի մեջ։ Մի հատ ավտո, 2 հատ ավտո, 3 հատ ավտո ընդունում են ագա։ Իրան էլ դրել է գժի տեղ, հելնում խփում ավտոյի բանին, ասում է, ագա զավոդը, չեմ ընդունում։ Գործանոթը ընդունում է։ Այսպես 3 զավոդները փակելա։ Ինչև հիմա չի ընդունում։ Ինչի համար ես փակել, պատերազմական ժամանակա։ Մասպետարան գնացիմ, ես տրակտորով եմ, տրակտորը հենա։
Գյուղացի միջև իմ գնալը արդեն գնացել են։ Գնում եմ ընդդեմ, որ ներկայացնեմ իմ բողոք պահանջը խաղողի վերաբերյալ։ Հասնում եմ ընդդեմ ոստիկանությունը, սա գալիս անդե, դակտերը հանի, ոստիկ զինվորների սնունդ պետք է բարձրի։ Ասում եմ, հա, զինվորների համար սնունդա բարձում, ես եմ կամավոր գրվել, իմ ախպերը կռում է Ջաբրայել կանեմ։ Հարցը կան վրես, մեկը հետևից է խեղդում տրակտերի մեջ, կախվելա, մեկը դռներից, ասում եմ, թողեք ոտս կոնուսին է, կետը կխփեմ մարդկանց, չեն թողում։ Զորովիցին օլորին թևերը տարան, ավտոն միլպետը, հետևից եկավ ու բոքսով գլխից քֆուրներով, հայոյանքներով։ Ու նստեցին ավտոն նոր, քերից այկ է, ես մարդ պապանայք է, ես երկու հատ վիրահատված եմ ողնաշարից։ Հասնեն մի խփեք, ողնաշարից վիրահատված է, հետ այլ է, ոչ մի բան չի էլ է, հասնում խփում է միլպետը, ինքը ինչ իրավունք ունի մարդ խփի։ Ինչ իրավունք ունի իր երեխան, ինչի՞ չի կռվում։ Գյուղապետ նորա, ես կամավոր գրվել եմ, որ այդա մեզ խաղողը հազդեն կետայ, բայց հիմա չեմ եթալու։ Արմեն Սարգսյանի տղեն զավոդի մեջ ֆրֆրում, ասում եմ, ապեր ջահել տղա ես, պապայիդ ասա, սենց է, ձեր մեղքով է մեր խաղողը թթվել։ Վեց օր կանես ես հերթի մեջ, ասում եմ, ինձ հետարքի չի, պապայիդ խոսացեք, ինչի՞ ինքը չի կռվում, ոչ մի պաշտոնի այդ չի կռվում, ինչի համար։ Մենք եթանք մեր կյանքը զոհենք ընդե, տունը երեք հատ աջապած երեխա կա, ո՞նց անելու, ապրելու։ Մեր գյուղացիները մտահոգվելու որևէ խնդիր չունեն։ Այսօր կազմակերպված հավաքը որոշվել էր դեռ 3։ Ահա։ Էկոնոմիկայի փոխնախարար պարոն Քոջոյանն էր այստեղ։ Որոշել ենք, որ համայնքի ղեկավարների հետ հանդիպում է լինելու գործանի տնօրինության հետ համատեղ։ Ներկային 12 համայնքի ներկայացուցիչներ, համայնքի ղեկավարներ, եւ այստեղ որոշվեց, որ ժողովուրդը պետք է հանգիստ լինի կոնկրետ Արարատ գյուղի գինու գործարանի հետ կապված, որևէ խնդիր չկա, իրենք 10,000 եւ ավել տոննա տեղ ունեն եւ կարող են մթերումը պատշաճ կազմակերպել, միայն թե այս պայն գոյություն ունեցող հերթը պետք է ինչ-որ չափով բեռնաթափվի, այսինքն վաղը որևէ կատեգորիկ այս պահին ներկա գտնվող բոլոր համայնքի ղեկավարները հանձնարություն ունեն, որ իրենց համայնքներում վաղը որևէ կերպ բերքահավաք չպիտի կազմակերպվի, որպեսզի այս հերթը մենք վերջացնենք,
Եվ արդեն ամսի 9-ին բոլոր համայնքներին քվոտա է տրված, թե քանի մեքենա նրանք պետք է խաղողի բերք հավաքեն, քանի մեքենա։ Այսինքն կանոնակարգված կլինի եւ այսպես։ Այո, կանոնակարգված է լինելու, կոնկրետ թիվ կարող եմ նշել։ 12 համայնքի ղեկավար էստեղ այսօր ներկա էին եւ եւս 3 համայնք ովքեր ներկա չէին, այսինքն ունենք 15 համայնք։ 15 համայնքից հոկտեմբերի 9-ին հավաքվելու է 133 մեքենա։ Գործարանի հզորությունը թույլ է տալիս 1 օրվա մեջ 133 մեքենա բերք մթերել, խաղողի մասն է խոսքը։ Եթե կբերեն այդ պայմանավորվածությունից դուրս մեքենաներ, այդ մեքենաները չեն մթերելու գործարանի։ Չի մթերել։ Պայմանագիր չունեցող։ Պայմանագրի մասին չի խոսքը, կան ունենք մենք ֆերմերներ, ովքեր չունեն պայմանագրեր, բայց գործարանի տնօրինությունը խնդիր չունի, մթերում է։ Համայնքի ղեկավարի հետ աշխատում են։ Համայնքի ղեկավարը կոնկրետ ասում է ամսի 9-ի համար քանի մեքենա է բերք հավաքելու, քանի ֆերմեր է իր բերքը կարողանալու բերել գործան, եւ այդ օրվա հավաքած բերքը բոլորը հավաստիացնում են ներկա գտնվողները, թե գործարանի տնօրինությունը, թե մյուս մասնագետները, որ իրենք ի վիճակի են ամսի 9-ի ըստ իրենց պայմանավորվածության համայնքի ղեկավարի տրամադրած տեղեկանքի հիման վրա հավաքված խաղողի բերքը մթերել, որևէ անհանգստություն որևէ մեկի մոտ թող չլինի։ Մենք հաշվեցինք ներկա համայնքներում եղած այս պահին խաղողի բերքի ծավալը, եւ դա կազմում էր ընդամենը 7500 տոննա, իսկ միայն Արարատ գյուղի գինու գործարանը այս պահին պատրաստ է մթերել 10000 եւ ավել տոննա։ Այսինքն այն անհանգստությունը, որ կա մեր գյուղացիական տնտեսությունների, մեր ֆերմերների մոտ, դա իզուր է։ Ճիշտ է, բոլորը ուզում են օր առաջ, ժամ առաջ իրենց բերքը քաղել եւ մթերել, ինչ-ինչ պատճառներից, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, բայց բոլորս թող լավ հասկանանք, եթե իրենց բերքը 3 օր կանգնում է հերթի մեջ եւ իր ապրանքային տեսքը եւ իր որակը գցում է, այդ դեպքում գործարանը ստիպված է լինելու ավելի ցածր գնով մթերել, այդտեղ տուժվում է թե գործարանը վատ ապրանքի մասով եւ թե մեր գյուղացին։ Սա պետք է բոլորս հստակ ֆիքսենք։ 1 օր ամսի 8-ին, հոկտեմբերի 8-ին բերքա հավաք։ Ես իմ մարզպետարանի Facebook-յան էջով նույնպես կհրապարակեմ ցուցակը տրված քվոտաները համայնքներին, թե որ համայնքները քանի մեքենա ամսի 9-ի համար կարող են հավաքել։ Պայմանավորում ենք այսպես. ամսի 8-ին որևէ բերքա հավաք տվյալ համայնքներում չեն իրականացնում, իսկ մյուս համայնքներից, մյուս շրջաններից այստեղ բերված բերքը ամսի 9-ի համար չի մթերվելու։ Պարոն Սարգսյան, կներես մի ճշտող հարց։ Այսօրվա թթված ապրանք ունեցողները, դրանք հասցրել թափելու պիտանի, այսինքն մթերման պիտանի են եւ դրանք չեն թափվի եւ այդ գյուղացին անհանգստանալու։ Չեմ կարող վստահաբար ասել, այսօրվա եղածը բեռնաթափվում է ամբողջությամբ։ Աշխատելու են մինչև ուժամ, վաղը նույնպես աշխատելու են իրենց ամբողջ ծավալով, այսինքն այս գոյություն ունեցող 200-300 մեքենան ամսի 7-ին այսօր եւ ամսի 8-ին վաղը բեռնաթափվելու է, ամսի 9-ին հավաստիացնում են, որ եթե պայմանավորվածությունը ճիշտ պահվի, մենք ունենանք զրոյական վիճակ, չենք ունենա այն պատկերը, որ դուք այսօր ականատեսեք եղել։ Ամսի 9-ից սկսած արդեն ըստ մեր ցուցակագրման, ըստ մեր համայնքների տրված քվոտաների մթերումը իրականացվելու է։ Շնորհակալություն։ Կներեք, էլի շտապն։ Համակարգման հետ կապված նշեցիք, որ մարզպետարանը արդեն քայլեր է ձեռնարկում, որպեսզի այսօրը չմթերվի կամ այն օրը։ Մոտ 2 շաբաթ առաջ եւս այս խնդիրը կար մարզում բողոքի ակցիաներ, հասարակած ոստան համայնքի բնակիչները այս պահին էլ քիչ առաջ հեռախոսազրույց ունեցա, ասացին, որ 3 օրը չեն կարողանում մթերել իրենց ապրանքները։ Մարզպետանը չի կարող ինչ-որ համակարգել այդ ամենը, որպեսզի նման խնդիրները բացառի։ Եվ կներեք, նույն խնդիրը ունենք ոստանում, նման խնդրի լուծումը առաջարկվել է նաև իրենց, եթե կնախաձեռնեն, օրինակ Արարատ գյուղի գործանի տնօրինությունը նախաձեռնել է նման հանդիպում, եթե կնախաձեռնի ոստան գյուղի գինու գործանի տնօրինությունը, ես փոխնախարարը մենք պատրաստական ենք գնալ համայնքի ղեկավարներին հավաքել և կանոնակարգել այդ հերթերը։ Մենք մեր պատրաստականությունը միշտ հայտնում ենք։ Այս դեպքում առաջնահերթություն տրվելու է հատկապես պայմանագիր ունեցողներին, թե դա երկրորդային հարց կմնա։
Գործարանը միշտ աշխատում է այն ֆերմերների հետ, ովքեր իրենց համար վստահելի գործընկերներ են։ Այսինքն, եթե մի մարդ 3-4 տարի շարունակ բերել է իր ապրանքը Արարատի գյուղի գինու գործարան, Արարատ գյուղի գինու գործարան, իսկ ինչ որ մեկը տարել է մեկ այլ գործարան, որովհետև այնտեղ բարձր է եղել գինը, ինչի պիտի իր վստահելի գործընկերոջը առավելություն չտա։ Սա բիզնես է, բոլորը պետք է հասկանան, որ երկարաժամկետ գործընկերային հարաբերությունները պահպանելու առումով ճիշտ է վստահելի գործընկերոջ հետ գործ ունենալ։ Լավ, շնորհակալություն։ Եվ վերջում ձեզ ասեմ, հա, մի ճշտող հարց, քիչ առաջ համագյուղացիները այստեղ արածներ ասացին, որ եղել են մարզպետարանի առաջ, փորձել են ճանապարհը փակել մեքենայով, ասաց, որ ոստիկանապետ անգամ, որ նրանցից մեկի գլխին է հարվածը, միջադեպ եղել դուք։ Ես տեղյակ չեմ, ես մի պահ կանգ եմ առել, առաջարկել են որգան այստեղ, որտեղ իրենք բոլորը իրենց բերքը բերել էին այստեղ, առաջարկել են, որ ես նույնպես գալիս եմ Արարատի գինու գործարան, առաջարկել են որգան այստեղ, այստեղ խնդիրը փորձենք կարգավորել։ Թե ինչ է եղել իմ մեկնելուց հետո, չեմ կարող մեկնաբանել։ Հիմա հանդիպելու եք, քանի որ ամբողջ այս հավաքված սպասում են, որովե ես հիմա միջոցառման եմ շտապում, շատ կարևոր։ Այսինքն եւ հետո պատերազմական դրության ընթացքում մարզպետը ունի եւս այլ գործառույթներ, ոչ միայն բերքահավաք։ Բերքահավաքի մասով մենք արդեն խնդիրը վերջնական լուծել ենք, եթե պայմանավորվածությունը կպահեն, այլևս խնդիր չենք ունենա։ Ամսի 9-ից սկսած այլևս կոնկրետ այս գործարանի հետ կապված որևէ խնդիր չենք ունենալու։